Եթերում Ստեփան Ավաննե քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Նախ պաշտոնական մեկ լուր, ինչպես միշտ Ստեփան Ավանի քաղաքապետարանում աշխատանքային շաբաթը սկսվել է խորհրդակցությամբ, որն անցկացրել է քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Վերջինս նախ լսել է բաժինների պատասխանատուներին, ապա տվել մի շարք հանձնարարականներ։ Ֆինանսների և եկամուտների հաշվառման, հավաքագրման, տուրքերի և վճարների գանձման բաժնի պետը տեղեկացրել է, որ սեփական եկամուտների հավաքագրման առումով իրավիճակը գերազանց չէ, բայց վերահսկել է։ Քաղաքապետը ևս մեկ անգամ հանձնարարել է խնդիրը պահել ուշադրության կենտրոնում և ետ չմնալ պլանից։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփան Ավանի ուս հաղորդաշարի ստեղծագործական խումբ այս շաբաթ ձեզ է ներկայացնում քաղաքում այս տարի նախատեսվող աշխատանքների մի մասի պլանը։ Իհարկե, տեսանյութը ամբողջությամբ չի անդրադառնում անելիքներին, բայց տալիս է որոշակի պատկերացում, իսկ դրանց իրականացման համար կարևոր են սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Ստեփան Ավանի քաղաքապետարանի քաղաքաշինության հողօգտագործման արտակարգ իրավիճակների, տրանսպորտի և առևտրի բաժինը այս տարի նախաձեռնում է մի շարք ծրագրերի իրականացում քաղաքում։ Դեռևս քաղաքապետարանի ֆինանսական գլխավոր փաստաթուղթը պատրաստ չէ և հստակեցված չեն նաև անելիքները, բայց բաժնում առանձնացրել են օրակարգային լուծում պահանջող խնդիրները։ Դրանցից գլխավորը քաղաքային տնտեսության հաշվեքշռային գույքի պահպանումն է, որն իրենից ենթադրում է համայնքի բնակելի ֆոնդի, բազմաբնակարան շենքերի, ընդհանուր բաժնեմաս հանդիսացող տարածքների պահպանումն ու վերանորոգումը։ Այս իմաստով գլխավոր խնդիրը բազմաբնակարանների տանիքների հարցն է, որոնք հիմնականում գտնվում են վթարային վիճակում։ Քաղաքում հարթ տանիքներով շենքերի թիվը 2-ն է պետ բյուջեից ֆինանսավորման առկայության դեպքում, այս տանիքները հիմնովին կնորոգվեն, իսկ առհասարակ ամբողջական կամ մասնակի վերանորոգման ենթակա տանիքների թիվը քաղաքում հասնում է 4 տասնյակի, մինչ կլինեն միջոցներ, քաղաքապետը հանձնարարել է կազմել փաստաթուղթ, որում արտացոլված կլինի առկա վիճակը։ Քաղաքապետի հանձնարարությամբ կազմվել է նաև աշխատանքային խումբ, որում ներգրավված են նաև մասնագետներ համապատասխան գերատեսչություններից, ուսումնասիրելու համայնքի տարածքում բոլոր բազմաբնակարան շենքերի տանիքների իրական վիճակը, որի արդյունքում մենք նաև կկազմենք տեխնիկական անձնագիր բոլոր շենքերի վերաբերյալ, կունենանք հստակ պատկերացում նրանց տեխնիկական բոլոր թերությունները կարծանագրվեն և կունենանք հստակ նկարագիր։ Այս տարի առաջնային է նաև միջհամայնքային փողոցների բարեկարգումը, հիմնականում նախատեսված են փոսային նորոգումներ, իսկ Ձախապնյա թաղամասի 4-րդ միկրոշրջանում կան հողածածկ ճանապարհներ։ Միջոցների առկայության դեպքում քաղաքապետարանը նաև այս խնդրին լուծում կտա։ Պետբյուջեից ֆինանսավորման դեպքում կմեկնարկեն նաև Սոս Սարգսյան և Միլիոնի փողոցների հիմնանորոգման աշխատանքները։ Այստեղ ջրամատակարարման ցանցի կառուցումն արդեն ավարտված է, այլևս ճանապարհաշինական աշխատանքներին խոչընդոտող ոչինչ չկա։ Քաղաքապետարանը 2016-ին կշարունակի նաև փողոցային լուսավորության ցանցի ընդլայնումը, նախատեսվում է նոր ավտոմատ կառավարման համակարգի տեղադրում, որը հնարավորություն կտա մեկ վայրից իրականացնել քաղաքի լուսավորության իրականացումն ու վերահսկումը։ Ուշադրության կենտրոնում կլինեն նաև կանաչապատման աշխատանքները։ Քաղաքի հրապարակը կանաչապատելու գործում այս տարի նոր մոտեցումներ կցուցաբերվեն իրականացվի ծառատունք։ Կշարունակվի նաև ջրամատակարարման ցանցի բարելավումը, նախատեսվում է այս տարի գոտիավորել քաղաքի ջրամատակարարման ցանցը, որը հնարավորություն կտա հավասար պայմաններ ստեղծել ինչպես քաղաքի կենտրոնական հատվածում, այնպես էլ ծայրամասերում բնակվողների համար։ Ծրագրի ավարտը իրանից ենթադրում է 24 ժամյա ջրամատակարարում ողջ քաղաքում, բացառությամբ որոշ թաղամասերի, որոնցում էլ կերկարաձգվի ջրամատակարարման գրաֆիկը։ Իհարկե, այս աշխատանքներում կարևոր է նաև ջրմուղի դերը, իսկ առհասարակ այս և այլ ծրագրերի իրականացման համար ամենակարևոր գործոնը սեփական եկամուտների հավաքագրումն է։ Հրահատ Աբրահամյանի խոսքով, եթե եկամուտների հավաքագրումը քաղաքում իրականացվի ինչպես հարկն է, հնարավոր կլինի այլ ծրագրեր ևս իրականացնել։ Քաղաքապետարանից էլ վստահեցնում են, որ հավաքագրված յուրաքանչյուր լումա ծախսվում է Ստեփան Ավանի օրակարգային խնդիրները օր առաջ լուծելու համար, այնպես որ քաղաքում գործունեություն ծավալող կառույցների դերը ևս մեծ է նշված աշխատանքներում, որքան շատ սեփական եկամուտ հավաքագրվի, այնքան արագ լուծում կստանան խնդիրները։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Ստեփան Ավան Նյուս։ Անցած շաբաթ տեղեկացրել էինք, որ Ստեփան Ավանում քամին վնասներ է հասցրել Աշոտաբերդ թաղամասի 12, 14, 18, 22, 24, 26, Արևելյան 6, Չարենցի 179 և Բաղրամյան 172 շենքերի տանիքներին։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը հանձնարարել էր իրականացնել նորոգման աշխատանքներ, այժմ դրանք ամբողջությամբ ավարտված են։ Առանց աջակցության մեր քաղաքապետարանի քաղաքապետի միջոցներով մենք վերակառուցեցինք բոլոր քամու տարած շենքերի կատանիքները,
հասցրեցինք մինչև այս վերջի ձունը ավարտել։ Անցած շաբաթ նշվեց Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնը, որը նաև երիտասարդների օրհնության օր է։ Ստեփան Ավանի քաղաքապետարանի ողջ անձնակազմը քաղաքապետի գլխավորությամբ Սիրով շնորհավորում են տոնի կապակցությամբ ու մաղթում բարօրություն, իսկ թեմայի հետ կապված իրադարձությունների մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Ստեփան Ավանում ավանդույթի համաձայն Սուրբ Սարգսի տոնը նշվում է մեծ շուքով։ Այս տարի ևս Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատը ներկայացավ մի շարք նախաձեռնություններով, հիմքում իհարկե ունենալով հայկական ավանդական ծեսերն ու սովորույթները։ Սիրո բարեխոսի տոնը քաղաքում սկսեցին նշել դեռ տոնի նախորեից։ Երիտասարդներին ամենաշատը հետաքրքրող հատվածը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Սուրբ Սարգսի օրը, Բալեկ ջան, շատ սուրբ օր է, կլոջ են թխում, կլոջը թխում են բախտավոր տատիկները ու բաժանում ճահել աղջիկներին ու տղաներին, որ նրանք ուտեն ու երազում տեսնեն իրանց ուսող տղային։ Կլոջից բացի այդ սուրբ օրը պատրաստում են նաև փոխինձ, փոխինձից պատրաստում են խաշիլ և դնում կտուրին։ Ճահել տղիքը փոխինձ են վերցնում, աղանձ են վերցնում ու կտուրից նայում, որ իրենց լծրած աղանձը անպայման փոխինձ դառնա։ Աղջիկները այդ փոխինձից խաշիլ են պատրաստում, լավաշի մեջ փաթաթում ու դնում կտուրին։ Երբ որ, Բալեկ ջան, որ ծիտը որ գալիս է աղջիկների փաթաթած այդ փոխինձն ու լավաշը տանում, ծիտը որ կողմի վրա որ թրչի, ուրեմն այդ աղջիկ այդ կողմի վրա պետք է հարս գնա այդ տուն։ Չեն մոռանում այդ ազիզ օրը, Բալեկ ջան, որ դրանը շեմին մի ամանի մեջ փոխինձ լցնեն ու դնեն, որ գիշերը Սուրբ Սարգիսը սպիտակ ձին նստած գա, անցնի այդ տեղով ու ոտքով տրորի փոխինձը։ Աղջիկները նստում են թոնրի շուրջը ու սպասում, որ մեծ մայրիկը թոնրի մեջ ընկած առաջի կութացը հանի, եղով ճմբուրը անի ուտեն, դրա համար տենց թմբլիկ ու սիրուն են, կարմրաթուշ աղջիկներ են լինում։ Թոնրի ցանած առաջի լավասը աղջիկները ուտում են ու սկսում երգել. Սերնանուշ է, յարնանուշ, խորոտի, յայ խորոտի, սերնանուշ է, յարնանուշ, խորոտի, յայ խորոտի, լավաշուտեն ու երաս տեսնեմ, ինչ անեմ, թե փոքրիք եմ։ Հմբելա ջուր չի գալի շողեր ջան, սարիցը տուր չի գալի շողեր ջան, դու շարորա, դու պարորա շողեր ջան, Ամպիտակի ձյուն
Իսկ ահա Սիրո բարեխոսի եւ երիտասարդության օրհնության օրը քաղաքի հրապարակից տոնի երիտասարդությունը գլխավոր հերոսը առաջնորդեց դեպի Սրբի անունը կրող եկեղեցի տոնի խորուրդը տարածելով ողջ քաղաքում։ Եկեղեցում Ստեփանավանի եւ տարածաշրջանի հոգեվոր առաջնորդը կատարեց երիտասարդների օրհնության կարգարարողությանը ներկայ էր նաեւ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Մեր աղոթքն են բարձրացնում առաստված եւ Սուրբ Սարգիս, որպեսզի մեզ համար մշտական բարեխոս լինի Աստծո առջեւ։ Մեր աղոթքները, մեր սրտի փափագները, մեր երազանքներն ու ցանկությունները առաստված բարձրացնող եւ իր աղոթքով մեր աղոթքները էլ առավել զորավոր դարձնող։ Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհը, սերը եւ բարեկամությունը ամենքիսս լինեն այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Տոնը շարունակվեց նաև եկեղեցու բակում, այստեղ էլ ինչպես հարկն է հայկական երգով ու պարով բոլորը անցան ուրախանալու գործին։ Մշակույթի պալատի տնօրենի գլխավոր մաղթանքը երիտասարդությանը երջանկությունն է, պետք է հավատալ ու երբեք չկորցնել հույսը, ասում է վերջինս։ Մենք բոլորս պարտավոր ենք ազգային ավանդույթները եւ կրոնական ծեսերը պահպանենք, որպեսզի պահենք մեր հայ դիմագիծը։ Օրը խորհրդանշական է, շատ գեղեցիկ, ուզում եմ շնորհավորել մեր երիտասարդներին, թող սիրեն, երազեն, ինչու՞ չէ, եւ հավատան։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Վերջում տեղեկացնենք, որ Ստեփանավան Նյուս հաղորդաշարը յուրաքանչյուր շաբաթ հաղորդման վերջում փոքրիկ նյութով կներկայացնի Ստեփանավանի պատվավոր քաղաքացիներին։ Այս թողարկման համար այսքանը, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։ Ստեփանավանի պատվավոր քաղաքացի Անդրանիկ Նահապետի Մարկարյան, նա Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցրել է 2000-2007 թվականները, պատվավոր քաղաքացու կոչումը շնորվել է 2006 թվականին։ Ի դեպ, Ստեփանավանի մշակույթի պալատը կրում է Անդրանիկ Մարկարյանի անունը։